Բարերեկո բոլորին, ուրախ եմ ողջունել ձեզ Future Studio-ում, ես Արմեն Մինասյանն եմ, այսօր մենք հյուրընկալել ենք Կրիստինա Վարդանյանին, բժշկական գիտությունների թեկնածու, դոցենտ, Երևանի քաղաքապետարանի կանաչապատում և շրջակա միջավայրի պահպանում ՀՕԱԿ-ի տնօրենի տեղակալ, Երևանի պետական բժշկական համալսարանի հիգիենա և էկոլոգիայի ամբիոնի ավագ դասախոս։ Նախ սկսելը ուզում եմ զորակցություն հայտնել սահմանում սախրանքներ գործող մեր զինվորներին։ Կրիստինա ջան, առաջին շատ ուրախ եմ, որ այսօր իսկապես հյուրընկալել ենք, որովհետև շատ հետաքրքիր նյութի շուրջ ենք խոսելու, Երևանի կանաչապատման ժամանակակից խնդիրների մասին ենք խոսելու, բայց նախ բուն նյութին անցնելը կուզենայի, որ մենք մի բան խոսեինք ընդհանրապես ծառերի մասին, որովհետև փաստորեն մենք շատ քիչ գիտենք, ասեմ ինչու եմ ասում, որովհետև մի քանի տարի առաջ մի հետաքրքիր հոդված էի կարդում, ուրեմն եւ այդ հոդվածում նշված էր, որ ծառերի թե ինչպես են իրենք իրար մեջ նյութափոխանակությունը կատարում, ինչպես են իրանք իրար զգուշացնում վտանգի մասին, ինչպես են ուրեմն տեղեկություն փոխանցում իրար, խնդրում եթե կարելի է մի հատ համառոտ պատմես, հետո անցնենք արդեն նյութին։ Շատ հետաքրքիր հարց բարձրացրեցիք դուք, որովհետև շատ քիչ մարդիկ գիտեն, որ ծառերը շատ ավելի շուտ են եղել որպես ուրեմն կենդանի օրգանիզմ, քան թե մենք մարդիկ, եւ այսինքն սա խոսում է նրա մասին, որ եթե էվոլյուցիոն աստիճանից նայենք, դրանք ավելի կազմակերպված են, ուղղակի բոլոր գործընթացները, որոնք բուսական աշխարհում իրականանում են, մենք դրա մասին ունենք շատ քիչ ինֆորմացիա, եւ այստեղ նկարի վրա ես փորձել եմ որ պատկերավոր երևա, թե ինչքանով հմուտ և կազմակերպված օրգանիզմներ են բույսերը, ինչպես են նրանք հաղորդակցվում։ Շատ քիչ մարդիկ գիտեն, որ բույսերը իրար հետ ունեն կոմունիկացիայի շատ լուրջ ուրեմն գործընթաց և շփվում են իրենց հետ և զգուշացնում են միմյանց տարատեսակ խնդիրների վերաբերյալ։ Դա կարող է վերաբերվի մեխանիկական վնասվածքներին, որից ուրեմն նյութեր են առաջանում և զգուշացնում են կողքի բույսերին և այն նրանց մոտ արդեն սինտեզվում են համապատասխան պաշտպանիչ սպիտակուցներ, որոնք ապահովելու են տվյալ բույսը։ Եթե կա ինչ-որ մի հիվանդություն միջատների գրող դեպի բույսը նորից հաղորդակցվում է ուրեմն որոշակի նյութերով, որոնք զգուշացնում են բույսին և կամ առաջանում են նյութեր, որոնք ավելի բարձրացնում են դիմադրողականությունը բույսի, կամ հակառակը, կամ նույնիսկ այդպիսի փորձեր են արել և ապացուցել են, որ եթե կենդանիները վնասում են տերևները, այսինքն ուտում են տերևները, բույսերը նորից այդ նյութերի հաշվին իրենց կողքի և կիլոմետրեր հեռու գտնվող, այսինքն այդ ինֆորմացիան նաև փոխանցվում բավականին երկար հեռավորության վրա, տերևների համային հատկանիշներն են փոխվում և կենդանիներին դուր չի գալի նման համը, որը գալիս է։ Բույսերը իրար հետ շփվում են ի շնորհիվ սնկիկների, միկորիզային սնկերն են, որոնց գործունեությունը շատ նման է, ոնց որ մեր համակարգչային այդ նետվորքինգը, ոնց է իրականանում։ Շատ հետաքրքիր աշխատանքներ կան, որոնք ապացուցել են, որ մայրը ծառի, երբ որ իր կողքը սերմից դուրս են գալի իր արդեն սերունդը, նա իր արմատային համակարգը սկսում է փոքրացնել, որ հնարավորություն ստեղծի իր ուրեմն սերնդին ավելի զարգանալու և հզորացնելու սեփական արմատային համակարգը։ Եթե ինչ-որ խնդիր կա իր սերնդի բույսերի մեջ, նա սնունդը սինտեզում է իր մոտ և փոխանցում է ուրեմն կողքը գտնվող այդ ուրեմն բույսերին։ Նույնը տեղի է ունենում նաև անտառային այդ համակարգում, անտառը շատ կազմակերպված համակարգ է, այնտեղ հենց այնպես ոչ մի բան տեղի չի ունենում։ Եվ հետաքրքիր շատ աշխատանքներ գիտական կային, որոնք ապացուցեցին, որ նույնիսկ բաները
կոճղերը, որոնք մնում են կտրված ծառից հետո, շատ երկար տարիներ փտման գործընթաց տեղի չի ունենում, ինչը պայմանավորված է նրանով, որ կողքը գտնվող ծառերը կիսվում են իրանց սննդարար նյութերով եւ պահում են նաեւ այդ կոճղերը եւ դրա համար փտման գործընթաց կոճղերի մոտ չի իրականանում, այսինքն ես Պաստորեն կներես անդադեմ քեզ, պաստորեն սնկերի միջոցով արմատներին կպած սնկերի, դրա մասն է խոսքը, արմատներին կպած սնկերի, արմատների վրա կլորիկ գնդիկներ կան։ Այդ հենց այդ սնկերն են, որոնք ռուսերեն շատ լավ բառկավ взаимовыгодное сотрудничество։ Իրանք փոխկապակցված են նյութերով սնկերին ապահովում է բույսը, իսկ սունկը իր այդ կապերի հաշվին միացնում է իրար հետ, հողի տակ գտնվող արդեն արմատները մնացած բույսերի հետ ընդհանուր համակարգի հետ։ Տեսեք, այստեղ նկարի վրա սա համակարգչի աշխատանքի ձևն է, ոնց է աշխատում, իսկ սա բույսերի միացման եւ կոմունիկացիայի համակարգն է արդեն գետնի տակ։ Այստեղ պարզ երևում են այդ սնկիկները, որոնք որ աշխատում են։ Շատ հետաքրքիր մի աշխատանք կար, որը հիմա արդեն շատ ավելի լայն մասաներին հասանելի է, որ երբ որ դուք անտառում եք եւ դուք նայում եք վերև, դուք երբեք չեք տեսնի, որ վերևում ծառերը մեկը մյուսի մեջ մտնեն, ոչ։ Իրանք ունեն իրանց հասանելի այդ չափաբաժինը եւ նրանք հարգանքով են վերաբերվում, այսինքն նույնիսկ սա համակարգված է, մեկը մյուսի մեջ չի մտնելու, ամեն մեկը Այսինքն մենք պիտի սովորենք իրանցից կոവിഡ്ի ժամանակ հեռավորություն պահելու։ Միանշանակ, սա իրանց սոցիալական հեռավորությունն է եւ միգուցե դրանով պայմանավորված հարգելով այդ դիստանցիան, իրանք ապրում են շատ ավելի երկար միլիոնավոր տարիներ, քան թե մարդը եւ մենք առհասարակ սովորելու շատ բան ունենք, որովհետեւ նրանք քանի որ տեղաշարժվելու հնարավորություն չունեն, բոլոր պաշտպանիչ մեխանիզմները, որ իրանց մոտ ձևավորվել են, շատ ավելի կայուն են եւ իհարկե մենք սովորելու անտառից դեռ շատ բան ունենք, անտառը դա ինքնակարգավորվող համակարգ է եւ կարիք չկա ոչ չի գնում այնտեղ որ ջրի, պարարտացնի եւ այլն, բնությունը այդ ամեն ինչը կարգավորում է ինքնուրույն, նույնիսկ այդ միջատների գրոհը, պայքարը նրանց դեմ, նյութերի առաջացումը, որը կապահովի բույսերին, որ չլինի գրոհը այն աստիճանի, որ անտառը ունենա շատ մեծ կորուստներն լինում են այնպիսի, որ անտառը կարողանա այդ ամեն ինչը տալ։ Հետաքրքիր գերես ինչն է, որ ծառը փաստորեն միայն իր մասին չի մտածում։ Ծառը մտածել հիմա, եթե որ ես ասեմ մտածել, մի քանի գիտնական կարող աթոռից ընկնեն հիմա, բայց ուզում եմ ասել այդ բառը, այսինքն ծառը մտածում է միայն ոչ իր մասին, այլ մտածում է ամբողջ անտառի մասին։ Միանշանակ Արմեն ջան, որտեղ եթե մենք նայենք բնության օրենքներից, բնության մեջ ամեն ինչի հետ կապված է, չկա առանձին ինչ-որ մի բան։ Եվ մենք պետք է փորձենք մենք էլ ինքներս, մեր սոցիումի մեջ, ոչ թե մենակ մեր մասին մտածենք, դա դեպի մահ տանող ճանապարհ է։ Մենք պետք է, եւ կոവിഡ്ը դա ապացուցեց ավելորդ անգամ, այս առանձնացումը, որ բոլորը առանձնացան ու նստեցին առանձին իրաց համար։ Մենք պետք է հասկանանք ի վերջո, որ մենք բոլորս մեկս մյուսի հետ կապված ենք եւ սկսած մանրեից, վիրուսից եւ վերջացրած ամենաբարձրագույնը մարդը, մենք պետք է կառուցենք մեր փոխհարաբերությունները այնպես, որ ապրելով մենք չվնասենք նրանց։ Այսինքն մենք պետք է ունենանք այդ հավասարակշռության, գարմոնիայի մեջ բնության հետ ապրելու այդ գործընթացը, մենք կարողանանք ի վերջո այն աստիճանի զարգանալ, որ կարողանանք սա ապահովենք ամեն ինչ։ Գերես այդտեղ բանի մեջ կներես նորից ընդհատեմ քեզ, մենք այսպես եթե դեմ չես դիալոգի պես խոսում անենք այս մեր հանդիպումը այդ հոդվածի մեջ մի հետաքրքիր անեկդոտի պես մի բան էր գրված, որ այդ ցանցային համակարգը տակը, սնկերի ցանցային համակարգը կարծես տենց ստվերային տնտեսության պես մի բան է տակը, որովհետև չենք տեսնում ինչ է կատարվում մակերեսին, բայց տակը մի մեծ process-ներ է կատարվում եւ դրան անունը դրել էին ինչպես կա World Wide Web, www եւ հասցեն, սա կոչում են Wood Wide Web։ Սա անեկդոտի պես մի բան է փաստորեն։ Ինչ խոսք, համաձայն եմ միանշանակ, ու շատ դա իրոք շատ հետաքրքիր աշխարհ է, որի մասին մենք բացարձակ ինֆորմացիա չունենք։ Գիտես, շատ հետաքրքիր հետազոտություն էին արել, ջերմոցում ջերմատանը միացրել էին դատչիկներ, ոնց որ մենք եկավ ենք ստուգում, հա, էլեկտրոնային ակտիվությունը, բույսերը ունեն այդ էլեկտրոնային ակտիվությունը, եւ երբ որ միացրել էին, ֆիքսում էին դատչիկները, ինչ է տեղի ունենում բույսի հետ, երբ որ մտնում է մարդը, որը վնասել է իրան եւ նա հիշում է դրա մասին եւ այդ ակտիվ ուրեմն
ուրեմն գործընթացն է անմիջապես ամպլիտուդան երևում է ուրեմն գործիքի գրանցման այդ գծի վրա, հա, եւ երբ որ մտնում է այն մարդը, որը խնամում է բույսի, դիամետրալ տարբեր ձևի այդ ուրեմն տատանումները գրանցում են, այսինքն միանշանակ որ նրանք ունեն այդ եւ մտածելու եւ կոմունիկացիայի եւ միջավայրի հետ շփվելու այդ գործընթացները իրաց մոտ կան, մենք այն ինչ որ մենք չենք հասկանում, մենք ասում ենք դա գոյություն չունի, բայց շատ մարդիկ, որոնք որ պահում են տանը բույսեր, պահում են այգում բույսեր, նրանք միշտ նշում են, որ գիտեք, երբ որ ես իմ բույսերի հետ խոսում եմ, իրանք շատ ավելի լավ են աճում, եւ նույնիսկ դա կարելի է նկատել, որ կան մարդիկ, որոնք բողոքում են, ասում են ինձ մոտ ոչ մի բան չի աճում, դա պայմանավորված է այո, եւ այդ էներգետիկ դաշտով, որը կա փոխանակում բուսական աշխարհի եւ առհասարակ կենդանական աշխարհի տարբեր ներկայացուցիչների միջև եւ սա բառ ապացույցն է դրա, որ այո նրանք կենդանի են եւ մենք պարտավոր ենք հարգանքով վերաբերվել, որովհետեւ ծառերը առանց մեզ ապրել շատ լավ կարող են եւ նրանք ապրել են միլիոնավոր տարիներ առանց մարդու, բայց մարդը առանց ծառերի ապրել չի կարող, որովհետեւ մեզ պետք է այդ թթվածինը, որը արտադրում են դա կենսական անհրաժեշտություն է եւ մենք առանց թթվածնի ապրել ուղղակի չենք կարող եւ գոյատևել, հա, այսինքն նրանք մեր համար կենսապահովման գործընթացներն են ապահովում, դրա համար մենք պարտավոր ենք հոգ տանել նրանց մասին, տանելով հոգ հենց մեր մասին, այսինքն բնությունը պես ոնց է ստեղծել, հոգ տանելով նրանց մասին, մենք ապահովում ենք մեր կյանքը, նույնը անում է բույսը ֆոտոսինտեզ չի անում, որ մենք լավ ապրենք եւ կարողանանք լավ շնչել, բույսը ֆոտոսինտեզ անում է, որովհետեւ իրան պետք են շաքարները, ինքը իր կենսագործունեությունն է ապահովում, բայց դրանով ապահովում է նաեւ մերը, բույսը կլանում է շրջակա միջավայրից տարատեսակ քիմիական տարրեր, ոչ թե նրա համար, որ մենք այդ ավտոտիչներից չխեղդվենք, այլ որ ինքը իր սեփական ազոտը ստանա եւ այլն, կլանելով NO2-ը օրինակի համար, հա, եւ մնացած այլ բաները, օգտագործելով այդ տարրերը իր սեփական նյութափոխանակությունը ապահովելու համար, եւ մենք պետք է հասկանանք ինչ աստիճանի փոխկապակցված ենք մենք բուսական աշխարհի հետ եւ առհասարակ կենսաբազմազանության հետ։ Այո, շատ լավ։ Գուցե պատմես հիմա արդեն բուն թեմայից անցնենք արդեն բուն մեր նյութին։ Մեծ հաճույքով Արմեն ջան։ Մենք որտեղ շատ բան ենք խոսելու, թե Երևանի կանաչապատման, թե պատմությունը, թե ներկա վիճակը, աղետարի, թե ինչ է մեզ սպասում, բայց դու շատ բան ես պատմելու, խնդրում։ Ես երբ որ կանաչապատման մասին խոսում եմ, ես միշտ նշում եմ, որ կանաչապատումը դա մի հզոր գործիք է, որը ապահովում է ազգաբնակչության առողջությունն, այսինքն առողջապահական գործիք է։ Մենք ռեսուրս պետք է օգտագործենք դա եւ փորձենք ապահովենք այն բոլոր կենսական կարեւորությունները, որը կարող է մեզ տրամադրել նվիրել կանաչապատում կոչված այդ ուրեմն հրաշալի գործիքը։ Գիտնականները շատ փորձեր են արդեն իրականացրել եւ ապացուցել են արդեն թվային տվյալներով, որ բնության հետ կոնտակտը առնվազն 3-ից 5 րոպե հետո թողում է որոշակի փոփոխություններ, որոնք գրանցվում են, այսինքն մեր սրտամկանի աշխատանքը, ուղեղի էլեկտրական ակտիվությունը նվազում է, կորտիզոլի մակարդակն է նվազում, այսինքն ստրեսի գործոնն է իջնում։ Իսկ քանի որ մենք բժիշկներս գիտենք, որ ստրեսը դա բոլոր բացասական գործընթացների սկիզբն է, իրանից հանդիսանում եւ ախտաբանական փոփոխությունների եւ այստեղ պարզ երևում է, որ բնությունը տալիս է մեզ այդ հնարավորությունը կարգավորելու եւ կառավարելու երկարատև ստրեսը, պետք է նշել, երկարատև ստրեսը, կարճ ստրեսերը մեզ համար օգտակար է։ Ճիշտ է, որովհետեւ ստրեսը մեր համար անհրաժեշտություններ է իրանից ներկայացնում, մեզ ուժեղ սարքելու համար եւ պայքարի հնարավորություն ունենալու համար եւ ստրեսի որոշակի մակարդակ այո մեզ նաեւ պետք է եւ ինչպես ֆիզիոլոգիական ցուցանիշները ինչը ես արդեն ասեցի հա ուղեղի էլեկտրական ակտիվություն մկանային լարվածություն զարկերակային ճնշում անոթազարկ եւ այլն այնպես էլ հոգեբանական այսինքն լինելով բնության գրկում մենք զգում ենք հանգստություն հաճույք այսինքն դրական հույզերն են երաշխում եւ ճնշվում են մեր բացասական հույզերը տագնապ տխրություն զայրույթ եւ երբեք
չի կարող լինել այնպես, որ դուք գնաք անտառ, այնտեղ ժամանակ անցկացնեք, լինեք պուրակում, լինեք փոքրիկ թեկուզ բակային կանաչ տարածքում, որտեղ կա գրեթե գոնե 1 ծառ, եւ հետո ավելի զայրացած վիճակում վերադառնաք, քան թե դուք մտել եք այդ կանաչ գոտու տարածքը։ Շատ հետաքրքիր աշխատանքներ իրականացրեցին ճապոնացիները 80-ական թվականներին եւ սա պետական ծրագիր էր, որը կոչվում էր անտառային լոգանքների ուրեմն ծրագիր, Կանշինի Յոկու իրանց լեզվով, հա, եւ նրանք ծախսեցին մոտավորապես 10 միլիոն դոլար եւ այս ծրագիրը այնքանով հաջողված ծրագիր դարձավ, որ մնացած երկրներում շատ մեծ կիրառություն ստացավ եւ հետագայում արդեն գիտնականները ամբողջ աշխարհում տարբեր տեսակի հետազոտություններ սկսեցին անել, ճապոնացիները ապացուցեցին, որ երբ որ դուք ուղղորդված դուք մտնում եք անտառ եւ ձեր բոլոր զգայարանները օգտագործում եք նրա համար, որ ինֆորմացիա ստանաք անտառից, այսինքն դուք նայում եք ծառերին, դուք շոյում եք ծառերը, դուք լսում եք ինչ-որ ինֆորմացիա ձայներ, որոնք անտառին են բնորոշ, դա տերևների ձայնն է, դա քամու ձայնն է, դա կենդանի թռչունների ձայնն է, որը դուք կարող եք ընկալել, դուք զգում եք ինչ-որ հոտ, անտառը ունի իր սպეციფიկ այդ հոտը, եւ երբ որ համակցված դուք ֆիքսված եք ձեր բոլոր այս զգայարանների վրա եւ հաճույք եք ստանում բազմաբևեռ բոլոր զգայարանները օգտագործելով, դուք ստանում եք հիանալի մի էֆեկտ, որը ի վերջո մտնելուց անտառ եւ անտառից դուրս գալուց նրանք ֆիքսել են թվային տվյալներով, որ կարգավորվում է սրտանոթային աշխատանքը, սրտանոթային համակարգի աշխատանքը, կարգավորվում է անոթազարգը, իջնում է էլեկտրական ակտիվությունը, կորտիզոլի մակարդակը թվում իջնում է, այսինքն ստրեսի մակարդակն է իջնում եւ հետագայում արդեն եղան շատ աշխատանքներ տարբեր երկրներում կատարվեցին 19-20 թվականին, 17 թվականին իրար հետևից շատ մեծ քանակով եղան աշխատանքներ, որոնք ապացուցեցին եւ դեպրեսիայի, եւ տագնապի, եւ ընդհանուր ֆիզիկական վիճակի վրա այդ անտառային լոգանքների պրակտիկայի Այսինքն միաման չէ ծառերին փաթաթվել։ Հիմա ասեմ Արմեն ջան, ոչ թե միամաչեք, այլ հիմա կա առանձին նույնիսկ որպես մշակույթ այդ երևույթը եւ սկանդինավյան երկրները շատ մեծ ռոպագանդա են անում կոവിഡ്ի ժամանակ, որ եթե դուք չեք կարողանում ինչ-որ միտեղ լինեք, փաթաթվեք ծառերին, հիմա չի կարելի փաթաթվել ազգականներին, չի կարելի ուրեմն մոտենալ եւ պետք է պահպանել սոցիալական հեռավորություն, փաթաթվեք ծառերին եւ դուք ունենաք ստրեսի մակարդակի իջեցում եւ սա շատ ընդունված պրակտիկա է հիմա եւ ասեմ ինչը ողջունելի է, ես եվրոպական երկրներում շատ եմ տեսնում, որ երեխաների հետ են անում այդ գործընթացը եւ երեխաները սովորում են փոքր տարիքից սիրել եւ հարգել ծառերը եւ անմիջապես կոնտակտի մեջ լինել բնության հետ եւ ասեմ այդ սենսոր զգայարանները, որ երեխան չփան ձեռքա տալիս, մենք բոլորս եւ ոտքերի մակերեսին ոտնաթաթի, հա, եւ ձեռքերի ափի մեջ մենք ունենք հսկայական քանակով ուրեմն զգայարաններ, որոնք ինֆորմացիան ուղարկում են կենտրոնական նյարդային համակարգ եւ ինչքան ավելի շատ ինֆորմացիա գնում դեպի կեղև, հզորանում է մեր նեյրոնային ցանցը, ինչը բերելու է մեր կոգնիտիվ եւ ինտելեկտուալ պոտենցիալի ավելացմանը, ինչը շատ ավելի կարևոր է երեխաների համար, դրա համար երեխաները պետք է բնության գրկում շատ ավելի շատ լինեն, ինչ հետո ես դրա մասին առանձին խոսեմ։ Այո, դա ուղեղի պլաս բջիջները ավելանում են, այն ինչ որ մենք սովորել ենք ժամանակին բժշկական ինստիտուտում, այն ժամանակ կոչվում էր ինստիտուտ, ուղեղի բջիջները ոչ թե քանակ են եւ ստատիկ քանակ են վերջ, ոչ դրանք ավելանում են, դա կոչվում է brain plasticity, այսինքն ուղեղը ինքը պլաստիկ է շատ։ Եվ եթե դու ստիմուլյացիա ես անում այս ոճով, այս ձևով ես ստիմուլյացիա անում, ինքը իհարկե որտեղ քանակով նեյրոնների քանակ ավելանում է։ Եվ ինչքան ավելի փոքր է օրգանիզմը, այդքան այդ պլաստիկ ֆունկցիան ավելի բարձր է։ Շատ հետաքրքիր հետազոտություն էին արել հոլանդացիները, նրանք ապացուցեցին, որ ամենացածր հիվանդացությունը լինում է ազգաբնակչության մոտ այն տարածքներում, որոնք մոտավորապես 1 կիլոմետրանոց գոտում են գտնվում մեծ կանաչ տարածքներից։ Այսինքն մեր առողջությունը ուղիղ գծով կապված է կանաչ զանգվածի հետ, որովհետև մի կողմից դա ֆիլտրումն է, օդի ավազանի մաքրումն է, մյուս կողմից հսկայական փսիխոէմոցիոնալ ազդեցությունը կանաչ գոտու մարդու օրգանիզմի վրա եւ մենք չենք կարող գործել առանց դրա։ Այս 17 թվականին ես վերջերս նայեցի հետազոտությունը, չինացիները հիմա շատ մեծ ծրագրեր են իրականացնում, շատ մեծ ներդրումներ են անում, նրանք պետական մակարդակով արգելել են անտառ հատումները։ Ցավոք նրանք տեղափոխվել են Ռուսաստան եւ Ռուսաստանի տայգան են հատում եւ տանում են Չինաստանի կարիքները հոգալու համար եւ դատարկում են տայգան եւ դա ժամանակի մեջ բերելու է հսկայական էկոլոգիական խնդիրների արդեն Ռուսաստանի դաշնության համար, բայց թող իրանք մտածեն։ Չինացիները համենայն
դեպս դա դադարեցրել են իրանց մոտ եւ շատ մեծ ռեսուրս են դնում, քիչ հետո ես կցույց տամ իրանց մոտ անտառ քաղաքներ են նրանք ստեղծում։ Եվ նույնիսկ նրանք ապացուցեցին, որ կարեսների շրջանում մոտ գտնվելը կանաչ գոտում իջացնում է մահացության ցուցանիշը բոլոր բաներից, բոլոր պատճառներից եւ առավել եւս սրտանոթային համակարգի, նյարդային համակարգի, ինսուլտ եւ սուր վիճակներից մահացության ցուցանիշը։ Շատ հետաքրքիր հետազոտություն էր, սա 20 թվականի հետազոտություն է, որը ես կարդացի, ու իմ համար ես դա շատ հասկանում եմ ինչով է պայմանավորված եւ շատ ուրախ եմ, որ հիմա գիտնականները իրանց ուժը ուղղել են նաեւ այս կողմը։ Տեսեք, եթե նույնիսկ պուրակների ձևը, պուրակում կանաչ այդ զանգվածների տեսքը պայմանավորում է մահացության ցուցանիշները տվյալ տարածաշրջանում եւ մինիմալ ցուցանիշներն են մահացության գրանցում, եթե փոխկապակցված են կանաչ գոտիները։ Երբ որ կանաչ գոտիները փոխկապակցված են իրար հետ, մի քանի անգամ ավելանում է նրանց ազդեցության ինտենսիվությունը, այսինքն բարձրանում է էֆեկտիվությունը եւ սրանով պայմանավորված նաեւ գոյություն ունի այդ կարկասների հասկացությունը, որ ոչ թե պետքա տեղային կետային կանաչապատում անել, այլ քաղաքներում դա պետքա մաստեր պլանի մակարդակով արվի, այսինքն այդ գոտիները պետքա անպայման փոխկապակցված լինեն։ Մենք ունենք կորիզ, մենք ունենք միջանցքներ, որոնք այդ կորիզները միացնում են եւ հիմնական եւ արհեստական արդեն ստեղծված կանաչ գոտիները եւ հիմնականում կորիզը միշտ լինում է բնական կանաչ գոտիները, այսինքն դա անտառներն են, դա գետերն են, գետի ափերն են եւ այն քաղաքները, որոնք որ ունեն գետ, նրանք համարվում են շահեկան, որովհետև գետը ուժեղացնում է կանաչ ինֆրաստրուկտուրայի ազդեցությունը եւ դա ռուսերեն շատ լավ վարկ է, водно-зелёная ինֆրաստրուկտուրա, այսա է կառավարում էկոլոգիական բոլոր ռիսկերի նվազեցման ապահովումը, հա, բոլոր Առաջ ընկնելով ասեմ, որ փաստորեն այն ինչ որ պիտի պատմես, բայց առաջ ընկնելով ասեմ, փաստորեն Երևանը ունեցել է այդ կանաչ գոտու Հրազդանի կիրճը հսկայական նշանակություն ունեցող տարածք է եղել։ Քիչ հետո ես այդ ամեն ինչի մասին կխոսեմ, որ առանձին առաջ չընկնենք։ Եվ սա իմ համար ամենակարևոր հատվածն է, հիշում ես, ես ասացի, որ երեխաներին են սովորացնում սա։ Այս վերջին տարիներին մենք ունենք շատ լուրջ խնդիր եւ գիտնականները ամբողջ աշխարհում արձանագրում են այս փաստերը։ Ռուսաստանի Դաշնության մանկաբույժների ասոցիացիան շատ բարձրաձայնում է այս խնդիրը, որ խորհրդային միության փլուզումից հետո մենք գրանցում ենք մանկական ազգաբնակչության առողջական վիճակի կտրուկ անկում եւ մենք շատ քիչ քանակ տոկոսային հարաբերությամբ ունենք առաջին առողջական խմբով երեխաներ, այսինքն երեխաներ, որոնք դպրոց ընդունվելուց չունեն ոչ մի տեսակի հիվանդություն, այսինքն նրանք լիարժեք առողջ երեխաներ են։ Սա իհարկե անհանգստանալու առիթ է տալի բոլորին, որովհետև երեխաների առողջությունը, մանկական ազգաբնակչության առողջությունը դա վաղվա այդ ուրեմն հանրության մեծերի առողջությունն է, հա, այսինքն մենք պետք է շատ աչալուր լինենք, մենք այստեղ ունենք խնդիր եւ Հայաստանի Հանրապետությունը առանձին չի, այսինքն բոլոր այն խնդիրները, որոնց հետ առնչվում է Հայաստանի Հանրապետությունը, առնչվում են նաեւ մյուս երկրները պայմանավորված ընդհանուր էկոլոգիական վիճակ, էկոլոգիական ռիսկերով, կլիմայի փոփոխությամբ եւ այլն գործոնները մոլորակի մակարդակով են տեղի ունենում։ Եվ հետաքրքիր մի այսպիսի բան կա, որ այս վերջին 15-20 տարիների ընթացքում երեխաների շփման շառավիղը մոտավորապես 90 անգամ փոքրացել է։ Այսինքն, եթե ես օրինակը բերեմ, ու դու շատ լավ կհիշես, երբ որ դու երիտասարդ էիր կամ փոքր էիր, դպրոցական էիր, հա, դու շատ լավ գիտեիր ձեր փողոցում ովքեր են ապրում, ձեր սեփական ծուղները, հա, դու շատ լավ ճանաչում էիր այդ մարդկանց։ Հիմա մարդիկ չեն ճանաչում, ապրում են նույն շենքում իրար չեն ճանաչում, իսկ այն ժամանակ ես շատ լավ հիշում եմ, որ կարես աղջիկը մեր թաղից է, այսով էր այս տղան, որ իրան ճանապարհեց տուն։ Կովիդը ստիպեց ճանաչել, ճիշտ ասած նորից։ Տեսնում ես, ու իրանք հարց են բարձրացնում, թե դու ով ես, որ դու մեր այս աղջկան, ինչ որ ճանապարհում ես եւ այլն, դու դա իրավունք արդյոք ունես, թե չէ, կար թաղ գրիվ, բակ գրիվ, չէ, Երևանի մեջ։ Մենք առանձնացնում ենք իրար, մենք այդ տարանջատելու մշակույթը շատ լավ ունենք մեր ազգում եւ երեխաների այդ շառավիղը շփման 90 անգամ փոքրացել է։ Հիմա երեխան համակարգչի մեջ է ապրում եւ սա կա շատ մեծ վտանգ։ Դա ամեն տեղ է, մենակ այստեղ չի կներես Քրիստինա ջան, դա ամեն Ես հիմա խոսում եմ մեր դարի խնդիրն է։ Արմեն ջան, ես խոսում եմ հիմա գլոբալ, ես դրա համար ասացի, այն ինչ որ վերաբերում է Հայաստանին, վերաբերում է նաեւ ամբողջ աշխարհին։ Մենք պրոստը ավելի տեմպերամենտ ազգ ենք եւ մեր մոտ այդ ամեն ինչը շատ ավելի ցայտուն է
արևում, որովհետև օրինակ մենք չենք կարող հայերին հոլանդացիների հետ համեմատենք կամ սկանդինավների, իրանք ունեն իրենց մշակույթը եւ այդքան համբուրվել, գուրգուրվել, շփվել, այդքան իրենց մոտ նման բաներ չկան այդ աստիճանի արտահայտված։ Ու ինչ է տեղի ունենում, երբ որ երեխան համակարգչի մեջ շփվում է իր ընկերների հետ, հարյուրավոր ընկերների, որոնք ինքը ունի, արդեն Facebook-ում դպրոցականները բոլորը գրանցված են, բայց երբ որ նա դուրս է գալի իրական կյանք, նա չի կարողանում իր կոմունիկացիան ապահովի, որովհետև մանկապարտեզ գնալուց երեխան հասկանում է ինքը ինչ-որ մի բան արեց, դրա համար ստացավ ինչ-որ պատասխան, ու ինքը սկսում է մտածել, այսինքն ես այս տղային չեմ կարող այսպես դիմեմ, ես պետք է մտածեմ ո՞նց անեմ, որ ես չստանամ իմ համար ոչ դրական պատասխանը, հա, եւ նա սկսում է մտածել, հիմա տես, անտառ բերելու համար հիմա գոյություն ունի նույնիսկ առանձին այդպիսի մի խանգարում հա մենք ասում ենք nature district disorder, որը բնորոշ է ոչ միայն մանկական ազգաբնակչությանը, այլ նաև մեծերին, բայց երեխաները, քանի որ իրանք զարգանում են եւ իրանք ուղեղը զարգանում է, որ ապահովելու է իր ամբողջ կյանքում իր կոմունիկացիան, իր կոգնիտիվ առանձնահատկությունները, իր ինտելեկտուալ պոտենցիալը, իրանք համար այս ամեն ինչը շատ ավելի կարեւոր է, հիշում ես դու ասացիր, որ ուղեղը շատ պլաստիկ է եւ մենք պետք է ապահովենք այդ զարգացումը, բերենք նրանց բնության դաշտ եւ երեխաները պետք է բարձրանան ծառերը եւ ընկնեն այս գործընթացը պետք է լինի շարունակական եւ շատ մանկապարտեզներում կոլեջներում այս անտառային ուրեմն զբոսանքները շատ ընդունված են երեխաների հետ, ինչը շատ ողջունելի է եւ մենք ինքներս պետք է այս ամեն ինչը կիրառենք, որտեղ մեր տարածաշրջանում այսօր Երևանում կոնկրետ ես ուսումնասիրություններ արել եմ մանկական հիմնարկների տարածքները բոլորը գտնվում են գրեթե անմխիթար վիճակում, կանաչապատման մասով եմ ես ասում եւ ոչ մի բանը ոչ մի բանի չի համապատասխանում։ Դա ընտանիքներից է գալի, ընտանիքներից պետք է սկսվի ասին մանկապարտեզների եւ հետո դպրոցների, այսինքն այդ կապը բնության հետ սովորելու, ճանաչելու եւ կապը հաստատելու, այսինքն այս ճապոնացիները ինքդ ասեցիր, շինրին յոկու հասկացողությունն է, մարդիկ հատուկ գնում են անտառներ, որ անտառի լոգանք ստանան, այդպես ասած, այդպես ինքը բառացիորեն այդպես է թարգմանվում բարձրապես։ Արմեն, ասենց հետաքրքիր մի բան էլ կա։ Անտառը դա ամենաարտակարգն է, որտեղ ինքը բնական ստրուկտուրա է։ Ինչքան ավելի բնական է, այդքան մեր պսիխիկայի համար ավելի դրական է։ Կազմակերպված այգին, որտեղ կա խուզված ֆորմաներ, դասական այդ ոճը, հա, ֆրանսիական այդ այգիները Լենոդրի ստեղծած, հա, իրանք մեր վրա այդ ազդեցությունը երբեք չեն թողելու, ոնց որ անգլիական այդ բնական ոճը։ Այդ ամեն ինչը մեր պսիխիկայի հետ փոխկապակցված է, մենք ուզում ենք այդ հանգիստ տեսարանը, որովհետև երբ որ դու անցնում ես այդ կտրած ֆորմաների, տոպիար ֆորմաների, կանաչ այդ խնամված սիզամարգերի մոտով, դու զգաստանում ես, դու ինքդ էլ ես դա էլ է լարվածություն եւ շատ հետաքրքիր մի հատ հետազոտություն է ես արել իմ մագիստրի ուսանողներից մեկի հետ մենք առաջարկել ենք երևանցիներին տարբեր տեսակի այգիներ եւ խնդրել է իրանց որ այդ նկարներից նրանք ընտրեն այն այգիները որոնք գերադասում են նրանք որը դուր է գալի մեր երևանցիներին ու ինչն է շատ հետաքրքիր մեր երևանցիներին դուր են գալի մեր այդ հանգիստ ոճի այգիները մեր պլատանները այգիներում մարգագետինները այլ ոչ թե այդ այնց ուզած կարգ ու կանոն այդ դա էլ պետք է լինի, բայց մենք միշտ պետք է հաշվի առնել ապագայի համար պաստորեն։ Այո, միանշանակ, եւ դա մենք միշտ պետք է տանք ազգաբնակչությանը ընտրելու հնարավորություն, ով ինչ ուզում է, որ կարողանա այդ ձևով կազմակերպի իր հանգիստը, բայց շատ կարևոր է խորհրդային միության ժամանակ դուք երբեք չէիք կարող հանձնեիք միկրոշրջան, որը չուներ միկրոշրջանային այգի, շենք, որը չուներ բակային տարածք Այդ ամեն ինչը մտածված է, որովհետև մենք անպայման քայլքով հասնելու կանաչ գոտի հնարավորություն պետք է ունենայինք։ Այդպես կոവിഡ്ի ժամանակ փակել էին եւ ասում էին ընդամենը ֆրիզելը 1 կիլոմետրով է զոնը, բայց եթե չկա 1 կիլոմետրում եւ մարդը պետք է նստի տրանսպորտ, որ գնա Ծիծեռնակապերտ, որովհետև իր տան կողքը ոչ մի նման տիպի կանաչ անկյուն չկա, այսինքն օրազական խնդիր է սա, կանաչապատման հարցը լուծելու եւ Արմեն ջան, ասեմ, սա մենակ մեզ չի վերաբերում։ Հիմա գերմանացիները 5.2 միլիարդ եվրո ծրագիր են սկսել այգիների ստեղծման, արդիականացման, առավել եւս որ իրանց մոտ նենց չի որ անմխիթար վիճակ է, մեր հետ չեն կարող համեմատել, բայց կոവിഡ്ից հետո իրանք գտնում են, որ այգիների տարածքները հասանելի եւ մոտ բնակելի վայրից գտնվելու պետք է շատացնեն։ Հիմա քանի որ դու կոവിഡ്ի մասին ասացիր, ես կներես ամեն անգամ քեզ ընդհատում եմ ճախ խոսքի դեսին, բայց քանի որ կոവിഡ്ի մասին ասացիր, օդի կապ կա, օդի հաստատված կապ կա, օդի աղտոտության
COVID-ի ուրեմն վիրուսների կապչունությունը իրար եւ այդ մեծ քանակը ընդունել մեկ անգամից եւ հետո հետևանքները ավելի բարդ են եւ այլն, արդեն ուրիշ պատմություն է, ուրիշ թեմա է, բայց այդտեղ ուղիղ կապ կա ծառերի պակասի, COVID-ի ուրեմն տոկոսի բարձրացումը եւ այլն, այսինքն այդտեղ կապը ակնհայտ է։ Միանշանակ այդ կապը կա։ Մենք ունենք այդպիսի մի հասկացություն անտեսանելի կիլերներ։ IoT ավազանի աղտոտումը դա անտեսանելի կիլեր է։ Մենք սրա հետ անընդհատ շփում ենք ունենում առանց պատկերացնելու այն վտանգը, որը մեր համար ներկայացնում է տարեկան 7 միլիոն մարդ ենթակա է IoT ավազանի աղտոտումից մահվան դատապարտված է։ COVID-ի հետ կապված շատ հետաքրքիր հետազոտությունների ցանկ արդեն մենք ունենք, որոնք ապացուցեցին, որ Իտալիայի հյուսիսում, որը ավելի աղտոտված է, օդի ավազանը այնտեղ, Չինաստանի այն հատվածներում, որտեղ օդի ավազանի ավելի աղտոտված ցուցանիշներ են գրանցվում, Հուբեյի մասն է։ Որտեղ առավել եւս PM2.5 չափի այդ մասնիկներն են, որոնք ամենավտանգավորն են, հասնում են թոքի ամենածայրային հատվածները եւ առաջացնում են բորբոքային օջախներ։ Եվ հենց այս մասնիկներն են մեղավոր մի կողմից, որ նրանք նպաստում են վիրուսի տարածմանը, եւ երկրորդ խնդիրը կայանում է նրանում, որ այն ազգաբնակչությունը, որը ապրում է աղտոտված տարածքում, նրանք ի սկզբանե արդեն ունեն որոշակի սենսիբիլիզացիա եւ նրանք ավելի խոցելի են համեմատականի մեջ այն մարդկանց հետ, որոնք ապրում են ավելի մաքուր օդի ավազանի պայմաններում, հա, եւ այս գիտական աշխատանքները ապացուցեցին, որ աղտոտված տարածքներում գրանցվեցին COVID-ի ավելի բարձր ցուցանիշներ մահացության եւ COVID-ից առաջացած բարդությունների ավելի հաճախ գրանցված ուրեմն դեպքեր, հա, այսինքն պարզ դարձավ սա եւ մի հատ հետաքրքիր բան էլ ես իմ համար եմ արդեն պարզել, ես նայել եմ Երևանում տարածվածությունը եւ ամենացածր ցուցանիշները բանում են Նորքում, բայց հաշվարկը 100,000 բնակչության առումով է, ոչ թե ընդհանուր, որտեղ Նորքում քիչ մարդ է ապրում։ Ես հասկանում եմ սենց, քանի որ Նորքում շենքեր չկան, կառուցապատում չկա, բոլորը ունեն սեփական այգիներ եւ իրանք հնարավորություն ունեն իրանք այգիներում մեկուսանալ եւ շատ դուրս չգալով աշխատանքի եւ այլն, նրանք ավելի պաշտպանված էին տվյալ դեպքում, որովհետեւ համ կառուցապատումներ անհամեմատ ավելի քիչ, համ էլ ուրեմն օդի ավազանի ավելի բարեհարմար ցուցանիշներ, որտեղ միանշանակ, այնտեղ որտեղ բույսերն են, նրանք հզոր ֆիլտր են հանդիսանում եւ նրանք հսկայական ծավալով իրենց մակերեսի վրա կախված նաեւ ծառատեսակից շատ մեծ քանակով կարողանում են ուրեմն կլանել փոշին մինչեւ 36, 38, 50 եւ այլն, նայած թե ինչ 50%-ով իջացնել օդի ավազանի աղտոտվածությունը եսի նկատի ունեմ։ Եթե մենք խոսում ենք որպես ուրեմն բանի ցուցանիշ եւ վտանգ ավելորդ մահերի ցուցանիշների հետ կապված, որպես օդի ավազանի աղտոտում շրջակա միջավայրի որպես գործոն, եւ թոքի քաղցկեղի 29% դեպքերի, ինչպես տեսնում եք, եւ ինսուլտի դեպքերի մոտ 24%, 25% սրտամկանի սուրինֆարկտի մասին է խոսքը գնում եւ թոքի հիվանդությունների 43% եւ սա հասկանալի է, պայմանավորված է հենց օդի ավազանի աղտոտումով եւ սա առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալներն են։ Այստեղ կարելի է ավելացնել նաև ալերգիկ հիվանդությունները, արդեն մահացության առումով չէ, այլ հիվանդացության ազգաբնակչության ալերգիկ հիվանդությունների բարձր ցուցանիշը, այստեղ պետք է ավելացնել չարակ նորագոյացությունների բարձր մակարդակը եւ մենք այստեղ ունենք լուրջ խնդիր, քիչ հետո ես թվային տվյալներով կցույց տամ, դուք կտեսնեք ինչքանով մենք խնդիր ունենք եւ կանաչապատմանը ինչքանով ավելի լուրջ ուշադրություն պետք է մենք դարձնենք։ Եթե որպես շրջակա միջավայրի գործոն մենք խոսում ենք, ես կուզենամ սկզբից այս սլայդի, այստեղ շատ հետաքրքիր մի հատ սլայդ կար, կուզենամ անդրադառնամ, երբ որ ես ասեցի։ Բայց մենք նկատի ունենանք, Կրիստինա ջան, որ մենք ժամանակի առումով լիմիտ ունենք, համար ես կուզենայի մի հատ հետո մենք ավելի արագ գնայինք, որ հասցնենք բուն թեման շարունակել արդեն Երևանի հետ կապված։ Շատ լավ, երբ որ ես ասեցի ռուսերեն շատ լավ բառ կա, կոչվում է պամիտ մեսա։
Երբ որ կանաչապատումը անում են, երբ որ ծառը տնկում են, դուք այդ ծառի տակ խաղացել եք, սիրել եք, ամուսնացել եք, անցել է ձեր ամբողջ կյանքը եւ ծառերը միշտ ձեր հետ են, այսինքն նրանք իրավունք ունեն մեզանից պահանջել նաեւ հարգանք իրաց նկատմամբ։ Տեսեք, եթե մենք առողջապահական ցուցանիշներին վերադառնանք, կա այսպիսի մի բան, որ եթե ընդհանուր օգտագործման տարածքները, կանաչ տարածքների մասին է խոսքը գնում, քաղաքի ընդհանուր մակերեսի 20%-ից ավելի փոքր ցուցանիշ են կազմում, ազգաբնակչության շրջանում սկսվում են առողջության հետ կապված խնդիրներ, ինչը պայմանավորված է մի կողմից հիպոքսիայով, մյուս կողմից ավտոտիչներով, որոնք օդի ավազանում են։ Հիմա տեսեք Երևանի ընդհանուր մակերեսը 22300 կիլոմետր է եւ մենք ընդհանրապես հիմա ունենք ստեղ խնդիր, որովհետեւ օրինակ 90-ական թվականներին մենք ունենք 1930 հեկտար կանաչ տարածք, ինչը կազմում էր մեր քաղաքի 86%-ը։ Այսօր մենք ունենք պաշտոնական տվյալներով 867, այսինքն մեր քաղաքի ընդհանրապես 42%-ն է ընդհանուր օգտագործման կանաչ տարածք։ Տեսեք, որտեղ 20-ը, որտեղ 42-ը։ Եվ եթե մենք նայենք ամեն մարդուն ըստ ստանդարտի հիգիենիկ բաժին է հասնում 4-ից 5 ծառ, որոնք պետք է ապահովեն, որոնց սաղարթը 20 քառակուսի մետր է կազմում, Իսկ հիմա ինչքան է։ Ինչ։ Իսկ հիմա ինչքան է։ Ես ծառերի քանակի մասին եմ ուզում ասեմ։ Ինչն է հիմա ինչքան։ Այսինքն ամեն մի մարդուն ինչքան է հասնում հիմա։ Տես, մեզ պետք է լինի 4-ից 5 ծառ։ Մենք 2.5 անգամ ավելի ցածր է ցուցանիշը։ Երևանում ընդհանուր առմամբ 1.075.100 մարդ է ապրում, բայց մենք ունենք 1.678.966 ծառ, այսինքն 2.5 անգամ ավելի պակաս, քան թե մեզ անհրաժեշտ է մեր կենսական ֆունկցիաները ապահովելու համար։ Եվ ուղղակի որպես տնտեսական ցուցանիշ, սա միջազգային էկոնոմիկ ֆորումի տվյալներն են, որ 1 ֆունտը, որ ծախսվում է կանաչապատման վրա, պահպանում է պետությանը 7 եվրո առողջապահական, էներգիա եւ շրջակա միջավայրի ծախսերից։ Այսինքն սա լուրջ գործիք է, որը մենք պետք է օգտագործենք։ Եթե մենք աղմուկի մասին ենք խոսում, կանաչապատում 8-ից 15 դեցիբել իջացնում է աղմուկը, իսկ աղմուկը հզոր գործոն է ֆիզիկական բնույթի, որը մեր օրգանիզմում չկա այդպիսի մի համակարգ, որի վրա չի ազդում աղմուկը։ Սա Երևանն է, երբ որ կառուցում էր Թամանյանը Երևանը, երկկառուցապատումը լրջագույն խնդիր է այսօր մեր համար։ Եվ դուք տեսեք, օպերան ամենաբարձր շենքն է Թամանյանի պրոյեկտով։ Հիմա կողքի նկարի վրա նայեք, հետևում ինչ է, օպերան արդեն փոքրիկ մի հատ կետ է այս ամեն ինչի մեջ։ Այսինքն ամբողջությամբ կառուցապատած է։ Ինչով է դա վտանգավոր։ Վտանգավոր է նրանով, որ առաջանալու է ջերմային էֆեկտների էֆեկտ, ջերմային բաների, ջերմային կղզիների առաջացման էֆեկտը։ Միշտ քաղաքի ծայրամասում ջերմաստիճանը ավելի ցածր է, քան թե քաղաքի կենտրոնում, արգարձաններում ավելի ցածր է։ Տեսեք մոտավորապես 5 աստիճանի ջերմաստիճան տարբերությունը։ Եվ վերևի նկարին, որ նայում եք, այդ կապույտ կետերը դա կանաչապատ հատվածներն են։ Եվ տեսեք, այրվում է ամբողջությամբ քաղաքը, իսկ սա ավելացնում է մեր հիվանդացությունը, հիվանդացության ցուցանիշները եւ մահացության, եւ սա ապացուցված է ինչպես սրտային ալիքները, որոնք առաջանում են, այնպես էլ ջերմային ալիքները, որոնք առաջանում են, եւ ջերմային եւ սրտային լճերը, որոնք առաջանում են։ Կրիստինա ջան, դե քանի որ պատմեցիր, այսինքն օրինակներ արդեն Երևանի հետ կապված, թե ինչ է եղել եւ ինչ է հիմա, ես կխնդրեի, որ դու մեզ մի հատ արագ պատմեիր առաջերտին հետաքրքիր պատմությունը, Երևանի պատմությունը, կանաչապատման պատմությունը։ Մենք մի հատ անցնեինք այնպես 30 տարվա աղետալի հետևանքների եւ անդրադառնայինք եւ նաեւ տեսնեինք ապագայում թե ինչ է սպասվում մեր քաղաքի կանաչապատման կապված։ Մեծ սիրով Արմեն ջան, բոլորս երևի գիտենք, որ մեր քաղաքի այդ հիանալի գենպլանը առաջի կազմել է Ալեքսանդր Թամանյանը, միջև իրան եղել է գենպլան, բայց այսպես կարգավորված, կազմավորված, որ լինի կանաչապատման նաև համակարգ, որովհետև Թամանյանը շատ մեծ դեր է տվել կանաչապատմանը եւ աշխարհում գոյություն ունի երկու տարբերակ, ոնց են անում կանաչապատման համակարգը, դա կամ սեպերն են, որոնք մտնում են տարբեր հատվածներից եւ միմյանց միանում են, կամ կանաչ օղերն են, այդ մեր բուլվարի Օղակաձև զբոսայգին, որը ինչ էր իրանից ներկայացնում, դա ներկայացնում էր առանց կառուցապատման կանաչ գոտիներ, եւ եթե դուք նայում եք ձախ նկարին, դուք տեսնում եք, որ քաղաքում այստեղ կա երկու օղ, մեկը
փոքր կենտրոնը գրկած, մեկը նրանից մի քիչ ավելի դուրս, մեկը 16 կիլոմետր, մեկը 50 կիլոմետր։ Այսինքն ի սկզբանե Թամանյանը շատ մեծ նշանակություն ա տվել կանաչապատմանը եւ շատ հիանալի մի բան ա արել, որ կանաչապատումը քաղաքում պետք է հավասարաչափ լինի, այսինքն բոլոր վարչական շրջանները պետք է փոխկապակցված լինեն եւ պետք է հավասարաչափ զարգանա կանաչապատման համակարգը ամբողջ քաղաքում։ Երբ որ հին բաների ճամփորդողների մատյանները նայում ես, այնտեղ շատ հետաքրքիր բաներ ա գրված, որ Երևանը շատ կավաշեն քաղաք է, 1800 թվականների մասին է խոսքը գնում, շատ ոչ հրապուրիչ տեսք ունի քաղաքը, բայց ինչը առանձին պետք է նշել եւ շատ-շատերն են նշում իրանց գրացամատյաններում, որ քաղաքը ուղղակի պարուրված է եղել կանաչով եւ Երևանում եղել են շատ մեծ քանակով խաղողի այգիներ, մրգատու այգիներ, ընկույզը շատ լավ բանը թութը, հա, թթերին Երևանում, այս Երևանի համար բնորոշ ծառատեսակներն են եղել։ Նո հետագայում առաջին անգամ ես արդեն ասացի, որ Թամանյանի մակարդակով այս հարցը բարձրացվել եւ գիտեք շատ հետաքրքիր էր, որ Թամանյանը սկզբից ուզում էր քաղաքը հին քաղաքը թողել ներքևում եւ երկրորդ հարկում արդեն նոր կառուցել նոր քաղաքը։ Հետագայում դա շատ ավելի ծախսատար էր եւ որոշեցին, որ քաղաքը կկառուցեն գոգավորության մեջ։ Երևանը ունի իր այդ սպეციფիկան գոգավորության մեջ գտնվելու եւ դրա համար օդի ավազանի ինքնամաքրման գործընթացները ապահովելու հարցը օրհասական է եւ այսօր մենք ունենք լուրջ խնդիր, որը պայմանավորված է մեր այդ բուֆերային գոտիների վերացման հետ։ Դուք տեսնում եք կողքի նկարի վրա արդեն կառուցապատված է օղակաձև զբոսայգին, պարզ երևում է, որ այստեղ արդեն շինություններ են եւ այսինքն հետ վերադարձնել շինությունների հաշվին այս ամենը հնարավոր չի լինելու։ Տեսեք, օղերի մասին, եթե մենք խոսում ենք, պարզ երևում է, որ այստեղ կան արդեն հատվածներ, որոնք անվերադարձ կորած են։ Եվ երբ որ ես ասում եմ փոքր եւ մեծ օղը, մեկը այստեղ է, մեկն էլ այս հատվածում է։ Եվ երրորդը դա մեր լանջերն էին։ Այսա այն ինչ որ մենք կորցրեցինք եւ անելու ենք ամեն ինչ, որ կարողանանք վերադարձնել այսա, որովհետեւ Երևանի համար սա կենսական նշանակություն ունեցող խնդիր է։ Այս անտառի վերականգնումը։ Մենք այսօր ունենք այս վիճակը եւ հասկանալի է այս վիճակի եւ այս վիճակի միջեւ գլոբալ տարբերությունը։ Քաղաքի կենտրոնը այդ գոգավորության մեջ գտնվում է փոշու, օդի ավազանի աղտոտիչների եւ լրջագույն հիգիենիկ բազմապիսի խնդիրների հետ, եթե մենք խոսում ենք ազգաբնակչության առողջության մասին։ Այսինքն օրասական այս խնդիրը պետք է պարտադիր լուծվի եւ օր առաջ մենք պետք է զբաղվենք լանջերի կանաչապատման խնդրով եւ ջերի հետ կապված ջուրի խողովակների եւ այլն կապված հարցը։ Արմեն ջան, ասեմ ուրեմն առաջին անգամ, երբ որ սկսվեցին լանջերի կանաչապատման աշխատանքները, դա մոտավորապես 20-ից 30 թվականներն էին, հարց բարձրացվեց, որ Երևանի կանաչապատման հետ կապված լանջերի կանաչապատման խնդիրը պետք է լուծել, որովհետև քաղաքը շատ փոշոտ է։ Եվ սկսեցին փորձեր անել, տնկանյուն բերեցին, սկսեցին տնկել, իհարկե դա ոչ մի հաջողությամբ չավարտվեց, որովհետև Երևանում հնարավոր չի տնկել ինչ-որ մի բան քաղաքի բնակլիմայական պայմաններից ելնելով, մենք շատ լուրջ խնդիրներ ունենք կլիմայի հետ կապված։ Երևանում շատ մեծ ամպլիտուդան ամենաշոգ եւ ամենազուրկ օրերի միջև։ Օրվա ընթացքում մենք մինչև 15 աստիճանի տարբերություն կարող ենք ունենալ ջերմաստիճանի։ Եվ այս ամենը շատ չոր է կլիման, ինչը բույսերի համար հավելյալ դժվարություն է ստեղծում։ Ես էլ չեմ ասում, որ Երևանը երբեք նախագծված չի եղել, որ այստեղ պետք է ապրեն 1 միլիոնից ավել մարդ։ Թամանյանի պլանն է պերսպեկտիվը, այսպես ասված, Երևանում 200,000 մարդ պետք է ապրեր։ Եվ հասկանալի է, որ այսքան ավտոտրանսպորտ, սա մենակ մարդկանց համար չի խնդիր, սա նաև տրանսպորտի համար է խնդիր։ Եվ առաջին անգամ, երբ որ կանաչապատման գործընթացները արեցին առանց որոշման համակարգի, ամեն ինչ կործանվեց։ Երկրորդ անգամ այս հարցին անդրադարձան արդեն 30-ական թվականների, 35-38 թվականների եւ առաջին հերթին կառուցեցին այդ որոշման համակարգը, որովհետեւ Երևանում այդ գործընթացը ուղղակի անիմաստ է անել, դուք դատապարտում եք բույսերը։ Եվ մոտավորապես դա տևեց 20-ից 30 տարի, մինչև լանջերի կանաչապատման գործընթացը վերջացվեց եւ 12 հեկտարից մենք եկանք հասանք 1000-ից ավել հեկտարների եւ մենք ստեղծեցինք այդ փակված բանհա պալոկ լեսը, այսինքն երբ արդեն այդ
կուլտուրան ծառերը միացան միմյանց, իրանց էֆեկտի ամենաբարձր ցուցանիշներն են սկսում գրանցվել, հա, եւ այդտեղ կային եւ մրգատու այգիների հատված, այդտեղ կար եւ ուրեմն անդեղանի տարբեր տեսակների հատված, այդտեղ կային եւ դեկորատիվ ծառեր, այդտեղ կային եւ փշատերևներ, այսինքն առանձին շատ լուրջ դենդրոլոգիական անալիզի մշակված ինչ կարող ենք մենք տնկել։ Ու շատ հետաքրքիր ձևով էին իրանք արել, շատ գրագետ ձևով, նրանք արել էին երկու էտապով, այսինքն առաջին էտապին իրանք դրեցին այն բույսերը, որոնք էժան բույսեր են, բայց շատ լավ կկարողանան հարմարվել այդ ֆիզիկ արևի տակ փոշու պայմաններին, վատ այս բնակլիմայական պայմաններին, երբ որ այս առաջի շերտը զարգացավ եւ նրանք արդեն ստեղծեցին որոշակի միկրոկլիմայական ցուցանիշներ, երկրորդ հերթով տեղադրեցին արդեն այն բուսատեսակները, որոնք ավելի մեծ խնամք են իրենց համար պահանջում։ Ես ասեմ, որ սկզբնական շրջանում սա խորհրդային պրոյեկտ է եղել, Союзного значения, եւ խորհրդային միության բոլոր տնկարաններից Պիտիգորսկ, Կրասնոդար, Ռոստով, Побережье Черного моря, տարբեր տեսակի տնկարաններ, մեր գյուլաքարը, բուսակներ էին մատակարարում Երևանի համար, որովհետև մենք այն ժամանակ դեռ չունեինք մեր տնկարանային տնտեսությունը, եւ այդ ամեն ինչը կառուցվում էր եւ 90-ական թվականների միջև մենք արդեն ունեինք 8 անտառ տնտեսություն, որտեղ բուսակներ էին աճեցվում քաղաքի կարիքները հոգալու համար եւ ինչի համար էին, սրանք տարբեր մարզերում էին գտնվում նաեւ, որովհետեւ քաղաքը շատ տարբեր ռելիեֆներ ունի եւ մենք տարբեր ծառատեսակներ են մեզ պետք եւ տարբեր ժամանակ շոկ հատվածներում, որտեղ ջերմաստիճանը եւ ցածրադիր գոտիներում գարունը շատ ավելի շուտ է սկսվում, հյութաշարժությունը շատ ավելի շուտ է սկսվում, քան թե մենք կարող ենք այդ գործընթացը անել նորքում, մասիվում, այսինքն մեզ պետք է այնպես լինի, որ բուսակները եւ տնկիները նաեւ այդ տարածքներից գան համապատասխան այդ կլիմայական փոփոխությունների, որ բույսը տնկելուց հետո մենք կարողանանք նրանց կենսագործունեությունը ապահովել։ Ու շատ հետաքրքիր որ մենք նույնիսկ սա էլ ասեմ, ես կլսեմ Արմեն ջան, մենք ստացանք Լենինյան մրցանակ, իսկ դա հենց այնպես խորհրդային միության ժամանակ անհնարին էր ստանալ, որ մենք հողի գրեթե բացակայության պայմաններում հասկանալի է, որ այս լանջերում մենք չունենք բերի հող, այդ հողի բացակայության պայմաններում բնակլիմայական այսպիսի դժվարության եւ այդպիսի զառիթափ լանջի պայմաններում մենք կարողացանք անել այդ կանաչապատումը եւ ես ասեմ, որ նույնիսկ համաշխարհային երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ տնկիները ամեն օր ուրեմն մոտեցել են տնկիների հետ դենդրոլոգները աշխատել են, երբ որ չի եղել ջուրփխրացման գործընթացներն են իրականացրել, այսինքն արել են ամեն ինչ, որ հանկարծ այդ անտառը չկորի։ Մենք 90-ական թվականներին կործանեցին այն ինչ որ կար եւ օրս մինչեւ այսօր մենք չենք կարողանում հետ գանք եւ հասկանանք ոնց մենք պետք է այս անենք եւ հիմա ես շատ անհանգիստ եմ, որովհետեւ այս գործընթացները շատ մեծ լրջություն են իրանցից պահանջում, որովհետեւ այստեղ զառիթափ աստեղ քարային ուրեմն բազալտի մենք այո, բայց այստեղ լավ օրինակ կա, ես ուզում եմ այդ օրինակ անպայման հիմա անդրադառնանք, այստեղ հատուկ ուզում նշել, բայց մենք օրինակ ունենք, դա գոքո արած աշխատանքն է, ես ուզում դա անպայման ցույց տաս, ուրեմն առաջին հիվանդանոցի օրինակով, թե ինչ էր եւ ինչ է հիմա, եւ խնդրեմ մեկ անգամից, որտեղ մենք շատ ժամանակ չունենք, շատ քիչ ժամանակ է մեզ մնացել միջայլոց, ասես նոր մոտեցումները կանաչապատման, թե Սա առաջի հիվանդանոցն է 2006 թվականին, սա մեր վերակազմավորման գործընթացները իրականացնելուց հետո սա մենակ առաջի հիվանդանոցը չի, մենք Զեյթունի հանրակացարանում արել ենք նույնը, մենք նույնը արել ենք Մուրացան հիվանդանոցում, քաղաքի տարբեր հատվածներում մենք ունենք կանաչապատման գործընթացներ, որոնք որ իրականացրել ենք, այսինքն ես ուզում եմ, որ դուք տեսնեք, որ Երևանում այս ամեն ինչը արտակարգ աճում է եւ մենք ունենք այս հնարավորությունները։ Անցյալ տարի ամռանը ինձ հրավիրեց Երևանի քաղաքապետը եւ մենք ունեցանք շատ երկար զրույց, թե ինչ է պետք անել, որ կարողանանք դուրս հանենք քաղաքը այս կատաստրոֆիկ վիճակից, որը տիրում է քաղաքում։ Եվ ես ներկայացրեցի քաղաքապետին աշխարհում ընդունված կառավարման կանաչապատման ձևերը եւ ներկայացրեցի, որ չի կարող լինի 12 բաժնետիրական ընկերություններ, որոնք մատուցում են ծառայություն քաղաքում եւ չունենք մենք ընդհանուր կենտրոնից էկո մոտեցում, այսինքն առապկի վարչական շրջանը մի ձևի անում կանաչապատում, ոնց որ թաղապետին դուր է գալիս, նոր մարաշանում է իր
ճաշակով կենտրոն է, ինչ թաղապետի ճաշակով եւ այլն, այսինքն այսպես գործել չի կարելի, պետք է այդ ամեն ինչը լինի կենտրոնացված տեղից վերահսկվի եւ խիստ մասնագիտական, որովհետեւ կանաչապատումը մուլտիդիսցիպլինար մի ոլորտ է, որտեղ աշխատում են լանդշաֆտային ճարտարապետներ, դիզայներներ, գյուղատնտեսներ, կենսաբաններ, հիգիենիստներ, առողջապահության կազմակերպիչներ, այսինքն սա շատ տարաբնույթ ոլորտ է, որտեղ մեկ անձ որոշում կայացնելու հնարավորություն չի ունենալու։ Հիմա տեսեք լանջերի հետ կապված, մենք պետք է ունենանք գեոլոգների շատ լուրջ, ուրեմն եզրակացություն կարելի է արդյոք այս գործընթացները իրականացնել, թե անպայման պետք է լինի դարաբանդավորում, ֆինանսիրованիա, որ մենք չսկսենք այդտեղ ռոռոկման աշխատանքներ անել, մենք էլ հասկանանք, որ լանջը թափվում է, եւ այլն, այստեղ շատ մեծ ռիսկեր կան, եւ իզուր չէ, որ 30 տարի էր կանաչապատման գործընթացը, այլ ոչ թե մեկ գարնան ընթացքում կարելի է անել կանաչապատում։ Այո, հասկանալի է, որ մենք պիտի ժամանակ տասենք, այսինքն սա 30 տարի այս վիճակին ենք հասել, 1-2 տարվա մեջ մենք չենք հասնի։ Միանշանակ, եւ ես ուղղակի ողջունում եմ քաղաքապետի այդ հմուտ կամքի դրսևորումը եւ նա որոշեց, որ մենք ստեղծում ենք, այո, մենք ստեղծում ենք ՀՕԱԿ, որը կզբաղվի կանաչապատման խնդիրներով, կլինեն ծառայություններ եւ կլինի ղեկավար կազմ, որը մասնագիտացած կլինի այդ ոլորտում եւ կցուցի ինչ գործընթացներ պետք է իրականանան, այլ ոչ թե դա արվելու է ինչ որ անձանց ճաշակներով։ Ես խնդրեմ, որ դու նաեւ հիմա այս պատկերին կանդրադառնաս, բայց խնդրում եմ նաեւ անպայման պատմես մեզ, թե դու ինչպես ես պատկերացնում այդ նոր մոտեցումները, դու ինչ ծառերի տեսակ ես պատկերացնում, որ Երևանում լինեն, ինչ ձևի այգիներ ես պատկերացնում, այսինքն մենք ինչ սպասենք։ Նշեմ, որ քիչ ժամանակ է մեզ մոտ։ Մենք ամենակարևոր բանը, որ մենք պետք է անենք, մենք պետք է զինվենք համբերությամբ, որովհետև շատ կարևոր է ֆունդամենտալ աշխատանքների կատարումը, այսինքն ռոռոկման ցանցի արդիականացումը, հողային մասի, ուրեմն հողի մասին հոգ տանելու այս գործընթացը, հողի ձեռքբերումը, որովհետև 30 տարի եւ ավել ոչ մի տեղ հողաշերտի հետ ոչ մի բան չի իրականացել, չի եղել պարարտացում, չի եղել ոչ մի խթանիչների օգտագործում, դա մայթ եզրին եղած հողերը, երբ որ փողոցի մասին ենք խոսում, փողոցում ծառերը առհասարակ կատաստրոֆիկ վիճակում են գտնվում։ Մենք ունենք ծրագիր, որը ունի իր մեջ ներառում մի քանի ուրեմն փուլեր, առաջինը սա ՀՕԱԿ-ի ստեղծումն է եւ մենք սա արդեն հաջողվել ենք եւ ինձ դիմում են խորհրդային միության բոլոր պետությունները եւ խնդրում են, որ մենք տանք այդ ստրուկտուրան, ոնց եղավ, որ մենք դա արեցինք, ինչի հիման վրա, որ իրանք կրկնեն այդ նույնը իրանց տարածաշրջանում։ Մենք հիմա ստեղծելու ենք էլեկտրոնային քարտեզ, հիվանդի հետ աշխատելու համար մենք պետք է հասկանանք մեր հիվանդի խնդիրները որոնք են։ Դրա համար մենք անելու ենք գույքագրում։ Մենք պետք է հասկանանք Երևանում ինչ ծառեր են, այդ ծառերին տալու ենք գիտական, ուրեմն բան գնահատական, ինչ վիճակում են գտնվում այդ ծառերը եւ կախված դրանից ինչ գործընթացներ պետք է իրականանան։ Մենք մշակելու ենք Երևանի կանաչապատման կոնցեպտը, մենք ունենալու ենք մաստեր պլան, այսինքն այդ կանաչ կմախքի ձևավորումը։ Մենք հիմա շատ լուրջ գործընթացներ ենք իրականացնում տեխնիկական մեր ապահովվածության հետ կապված, որովհետև մեր մեքենաները, որոնք սպասարկում են կանաչապատումը, 50-ական, 60-ական թվականների ավտոպարկ մենք ունենք եւ գործիքներ մենք ունենք։ Մենք այս տարի արտակարգ գործիք ձեռք բերեցինք իտալացիներից, որ մեր սրսման աշխատանքներն ենք իրականացնում եւ այլն։ Փոքր հաղորդման ընթացքում Արմեն ջան հնարավոր չի ասել այն ամենը, ինչ որ մենք արդեն արել ենք։ Եվ այն ինչ որ մենք անելու ենք, բայց մի բան ես խոսք եմ տարի, որ ինչ էլ որ անելու ենք, դա լինելու է այբուբենի իրար հետևի շարված տառեր։ Այսինքն եթե մենք անում ենք A, B, միջև C, մենք գիտենք վերջին տարին մենք որտեղ ենք գալու, այլ ոչ թե մենք ամեն տարի տնկում ենք միամյա ծաղիկներ։ Այս տարի արդեն մենք 40%-ով այդ ասորտիմենտի մեջ չեն եղել միամյաները, եղել են ավելի շատ բազմամյա բաներ, մենք թփատեսակներով ենք արել, հիմա ես ցույց կտամ այգիները, սա նոր մոտեցում։ Այո, խնդրեմ այնտեղ դա ցույց տուր, որտեղ դա շատ հետաքրքիր է իսկապես։ Նոր մոտեցումը կանաչապատման մեջ մենք չենք կարող քանդել շինությունը, եւ սա ամբողջ աշխարհի խնդիր է, սա մենակ Հայաստանի խնդիրը չի, ես ուզում եմ որ դուք հասկանաք։ Ոչ թե կամ կանաչ տնկարկներ կամ կառույցներ, այլ շինությունների վրա կանաչապատում։ Եվ սա եւ Միլանում նրա անտառները, վերտիկալ անտառները, տեսեք մակերեսների կանաչապատում, այ տեսեք դպրոցը Դիլիջանում, լավագույն օրինակներից մեկն է, որին մենք պետք է ձգտենք, որովհետեւ մեր մոտ դա հնարավոր է իրականացնել։ Այսա չինացիների անտառ քաղաքն է, որի մեջ նրանք միլիոններ
տոներ են գնում, բայց նրանք Չինաստանը ամենաաղտոտված երկիրն է, նրանք գալու են լավագույն ցուցանիշների։ Սա որ մենք չտխրենք, սա Երևանում իմ կողմից իրականացված կամուրջի կանաչապատումն է, եւ մենք ծածկել ենք այդ երկաթի մակերեսը, որը շատ տաքանում է, բայց կանաչ մակերեսը թույլ չի տալու, որ տաքանման գործընթացը լինի։ Մակերես եմ ավելացրել կանաչի, օգտագործելով շատ փոքր ուրեմն հողային ծածկույթ։ Սա Աբովյան Պուշկին խաչմերուկում սրա տակ, այս փոքրիկ պուրակի տակում գտնվում է ավտոկայանատեղը եւ վերևում ընդամենը մենք 30 սանտիմետր հողի շերտի վրա ստեղծել ենք այս փոքրիկ պուրակը եւ շատ ավելի հաճելի է նստել այստեղ անկյունում հեղնարավտուրից էլ ջուր խմել, քան թե այստեղ լիներ ասֆալտապատված ինչ-որ մի մակերես։ Սա աշխարհի նոր մոտեցումներն են, Արմեն ջան, բոլոր տեղերում, որտեղ ծածկել էին թունելներում գետերը, ամենտեղ բացում են, որովհետև մարդիկ հասկանում են, որ ամենակարևորը դա մարդու առողջությունն է ազգաբնակչության եւ խնդիրներ են ստեղծում ավտոտրանսպորտի համար ամբողջ աշխարհում։ Ոչ թե լայնացնում են ճանապարհները, որ մեքենաները ավելի շատ լինեն, որովհետև այդ գործը լինելու է անverջ մեքենաները շատանալու են, այլ հակառակը մենք խնդիրներ պետք է ստեղծենք, ռուսերեն շատ լավ բան կա, ասում է опухоль давила на мозг, потому мы расширили место опухоли, այս այնա ինչ որ մենք անում ենք, տեսեք աշխարհում մոտեցումները, հեծանիվներ լինեն ճանապարհներ, հեծանիվների համար կանաչապատում լինի հետիոտն ճանապարհները շատանան, որովհետև սա տնտեսական առումով էլ ավելի ձեռնտու, նրանք ինչ որ միտեղ կկանգնեն, ինչ որ մի բան նրանք կառնեն եւ կան գիտական աշխատանքներ, որոնք ապացուցում են, որ կանաչապատ տարածքում մարդիկ ավելի շատ գումար են ծախսում եւ սա նույնիսկ տնտեսական առումով ձեռնտու գործընթաց է։ Սա մենք դեռ գետառը ծածկեցինք արագընթաց ճանապարհով եւ շատ ուրախացել ենք, որ մենք շատ դրական գործընթացի մեջ ենք։ Սա նորագույն այգիներն են, որոնք ստեղծված են, սա Զարյադյանը վերջի տարիներին վերջացրած, սա այգիներ են, որոնք մոտավորապես 20-ից մինչև 25 հեկտար տերիտորիա են զբաղեցնում։ Սա արդեն նոր մոտեցումներն են, ծաղկանոցների բացակայություն, մշտադալարներ, թփերի ուրեմն։ Այսինքն սա այդ վայրի մոտեցումն է, վայրի տեսակի։ Մենք անում ենք նույնը եւ այս տարի ես այս գործընթացը արդեն սկսել եմ կիրառել։ Սա Կաբանն է, Կազանյում է, ես ինչի համար եմ բերում հետ խորհրդային երկրները, որովհետեւ մենք ունենք ընդհանուր անցյալ, ընդհանուր կանաչապատման վարչություններ եւ այլն։ Սա Կրասնոդարի ամենալավ վերջին հանձնած այգին է, դուք տեսնում եք էլի նորից զանգվածների մասին է խոսքը գնում։ Սա բազմամյա բույսեր են, այստեղ դեղինը դա թփեր են, թփերը խուզում են, մեկ անգամ տնկում են եւ 30 տարի նրանք ունենում են այդ էֆեկտը։ Սա գալից ուրեմն այգին է, որը այսօր համարվում է, տեսեք, այսա թփերն են, զանգվածային թփեր, այլ ոչ թե ծաղիկ եւ անverջ ծաղիկ։ Մեկ անգամ անում են եւ հետո վայելում են այս հաճույքը։ Սա վերջին մոտեցումներն են։ Եվ ֆինանսային ձեռնտու ավելի, որովհետեւ փող չես ստացվում։ Միանշանակ խնամելը շատ ավելի հեշտ է, բորոքելը շատ ավելի հեշտ է եւ տնտեսական առումով շատ ավելի ձեռնտու է։ Եվ կենսաբազմազանությունը ապահովելու համար այսօր աշխարհը գալիս է նոր սիզամարգերի, անգլիական սիզամարգերը, որոնք 300 տարի պետք է հնձել եւ ուզել, որ դրանք դառնան անգլիական սիզամարգ, այսօր աշխարհը դրանից հետ է գնում եւ մենք սկսում ենք տնկել այս մարգագետինները։ Մենք անելու ենք նույնը եւ նենց չի, որ մեր մոտ այսա բաժանարար շերտերն են։ Տեսնում եք, այստեղ ոչ ոք ոչ մի բան չի խնձում։ Ցանել են այս մարգագետինը եւ Կրիստինա ջան, այս գարուն մենք ունեցել ենք, խնդրեմ, պատկերը, այս գարուն մենք ունեցել ենք, որ դուք տեսնեք մեր լանդշաֆտի հետ ինչքան գեղեցիկ են մեր մարգագետինները, այսինքն Երևանում այս ամեն ինչը ստանալ եւ պահպանել միանշանակ հնարավոր է, հետեւողական ուրեմն աշխատանք է պետք եւ գրագետ մասնագետների աշխատանք։ Ես պիտի հարցնեմ, կներես ընդհատեմ, պիտի հարցնեմ, այդտեղ, որովհետեւ չեմ կարող չհարցնել այս կանաչապ գազոնների հետ կապված որ ասում ես, նաև ժամանակակից քաղաքներում, ասենք ամեն տեղ է դա, նույն կենթաների շների համար տեղ կա հատկացված հատուկ հատկացված պարկեր կան շների համար, մենք դա այդ հարցը ոնց ենք լուծել։ Ուրախացնեմ քեզ, որ մենք ունենալու ենք առանձնացված տեղեր շների համար։ Դու շատերն ես ուրախացնելու։ Կենտրոն, մենք ունենք կենտրոնում Օղակաձև զբոսայգու 6-րդ հատվածի կողմն լինելու, հիմա մինչև տարվա վերջ է դրանք հանձնելու, բայց մենք միացնել Շենգավիթ վարչական շրջանում, բայց այս գործընթացը լինելու է շարունակական։ Բոլոր վարչական շրջաններում մենք ունենալու ենք շների համար հատուկ առանձնացված այդ զբոսայգու տեղերը, որովհետև երբ որ մենք ասում ենք
չի կարելի այստեղ թող կենդանիները չփչացնեն, մենք պետք է տանք ալտերնատիվ, այսինքն ինչ անեն այդ կենդանիներին, պետք է լինի ինչ-որ միտեղ որտեղ տանեն։ Եվ ի վերջո մեր ազգաբնակչության մոտ այդ կուլտուրան է պետք է ձևավորվի, մշակույթը իրանց կենդանիներից հետո հավաքեն, որ մեր կանաչապատման բանվորները ստիպված չլինեն Երևանի բոլոր շներից հետո մաքրեն այդ տարածքները։ Դու ինձ հարց տվեցիր ծառերի վերաբերյալ, որոնք են իմ սիրած ծառերը։ Ես շատ եմ սիրում պլատանը, սոսին, սա մեր թնջրին է, որը Սխտորաշենում, Ղարաբաղում, Արցախում աճում, հա դուք տեսնում եք, սա հզոր մի ծառ է, որը ունի շատ լուրջ սանիտարահիգիենիկ էֆեկտ, նա ունի հատուկ տերևների դասավորվածություն եւ հարավային երկրների համար նա ուղղակի անփոխարինելի է եւ այս վերային ծածկը, որը առաջացնում է սոսին, ոչ մի ծառ մրցել նրա հետ չի կարող եւ ծառը ապրում է մոտավորապես 1000 տարի, բնության մեջ մինչեւ 2000։ Սա մեր առաջին հիվանդանոցն է, սա իմ ամենասիրած ծառն է, սա հուդայ ծառն է, որը արտակարգ համակցվում է սոճի հետ։ Տակը դուք տեսնում եք էլի նորից ցանկապատը մշտադալարներից հիվանդանոցային այգին պետք է կլոր տարի գեղեցիկ լինի։ Մարդը մեղավոր չի, որ ինքը հունվարին է անգետ հիվանդանոց։ Սա կատալպան է, որը ես շատ սիրում եմ եւ տնկում եմ։ Այսինքն սպասենք, որ մենք այսպիսի ծառեր ունենալու ենք Երևանում։ Մենք առաջին հիվանդանոցում այս բոլոր ծառերը ունենք։ Ասեմ ավելի, Երևանի տարբեր հատվածներում մենք ունենք թաքնված նաեւ այս ծառերը, մենք ուշադրություն չենք դարձնում, բայց հուդայի ծառը, որը աճում է Մաշտոցի պողոտայում, բանի կինոնայերի շրջակայքում, բոլորը սպասում են գարնանը, որ պետքա ծաղկի եւ գնում են նկարվում են այդ ծառի մոտ։ Այսինքն ծառը, որը հրապուրիչ է, մեր բնակիչները սիրում են այդ ծառը եւ կապվում են նրա հետ եւ նայում են, որ հանկարծ ոչ ոք նրան չվնասի։ Սա թփերն են, դու գիտես, որ ես թփեր շատ եմ սիրում, եւ թփերով մենք կարող ենք ստանալ ծաղկման էֆեկտը, որը անհամեմատելի է ծաղիկների հետ, ինչ տնտեսական առումով, սանիտարագիգիենիկ առումով, անհամեմատելի են նրանք ուղղակի եւ էֆեկտներով։ Ես ասեմ, որ խորհրդային միության ժամանակ Երևանում եղել է մոտավորապես 250 անվանում տարբեր տեսակի բույսեր։ Եվ հիմա մենք երբ որ կանենք հաշվառումը, մենք կհասկանանք մենք ինչ ունենք եւ ինչի կարիք ունի Երևանը, որ հենց այնպես այս անվերջ ծառատունկ ծրագրերը, որը ես ուղղակի ատում եմ, որովհետև գարնանը անում ենք ծառատունկ, աշունը անում ենք ծառհանուկ, եւ եթե այս 30 տարվա մեջ բոլոր այդ տնկիները, որոնք տնկվել են, հասնեին իրանց ճակատագրին դրական, մենք ունենայինք ուղղակի կանաչի մեջ պարունակված Թամանյանի երազած այգի քաղաք Երևանը եւ շատ ցանկալի է, որ մենք փորձենք այդ step by step դնենք մեր առաջ այն խնդիրները, որոնք մենք կարող ենք այդ խնդիրներին լուծում տալ, արժանի լուծում, որը ունի գիտական հեն, այ ոչ թե մենք հենց այնպես, որովհետև մենք հիմա տես շատ անգամ հիմա ես դրա հետ ուղղակի առաջվում եմ։ Նա մտնում ես տարած, տեսնում ես կան մեծ ծառեր, խճճված ինչ-որ միջավայր եւ այդտեղ բերել են անվերջ դրել են այդ տնկիները։ Մաշտոցի կուրակում տնկված են անհասկանալի քանակով բույսեր։ Ինչի համար հիգիենիկ ստանդարտներ գոյություն ունի 1 հեկտարին ինչքան բույս կարելի է տնկել, ծառ եւ թուփ։ Այսինքն ամեն ինչը ստանդարտավորված է, հենց այնպես պետք չի անել, որովհետև եթե քանակը շատանա, կանաչապատումը սկսելու է վնասել, խոնավությունը բարձրանալու է, շուքին դուք ձեզ տենց բարեհարմար չեք զգալու, այս գալու եք ձեզ այնպես, ինչպես ծովում եք զգում, որովհետև բարձր է խոնավությունը, ջերմաստիճանն էլ բարձր է։ Այսինքն եւս մեկ բան եմ ուզում ասեմ, այսօրվա այդ խճճված վիճակը բերում է քաղաքում աերացիայի խաթարմանը, որովհետև դարել է այսպես մի հատ շիլայի նման ծառերը իրար փաթաթվել են եւ օդը նորմալ օդի ավազանի այդ շրջապտույտը չի կարողանում նորմալ իրականանալ եւ իրոք մենք ունենք ազգաբնակչության առողջության հետ կապված խնդիրներ, որոնք պայմանավորված են նաեւ աերացիայի խաթարմամբ, նորմալ այդ գործընթացները քաղաքում չեն։ Գիտես, հարց կար մեզ մոտ բան հետ կապված, բուսաբանական այգու հետ կապված, բայց ես ինչքան գիտեմ բուսաբանական այգին քաղաքապետարանին չի պատկանում։ Միանշանակ բուսաբանական այգին պատկանում է մեր ուրեմն կենսաբանության ինստիտուտին եւ կենսաբանության ինստիտուտն է տնօրինում այդ ամեն ինչը իհարկե շատ ցանկալի կլիներ որ իրանք շատ ավելի մեծ միջոցներ ծախսեին եւ կարողանային մենք բարերարներ ըստ երևույթին անպայման պետք ներգրավված լինեն գործընթացի մեջ, որովհետև գիտական կենտրոնը չի կարող ապահովի։ Դա խորհրդային միության միջոցներն էին, որոնք ապահովում են եւ մենք իմիջիալոց Երևանի կանաչապատման ժամանակ բուսաբանական ինստիտուտը շատ մեծ ներդրում է ունեցել։ Իրանք արել են բույսերի մեծ հետազոտություններ, պարզել են թե որ բույսը կարելի է Երևանի բնակլիմայական պայմաններում օգտագործել, այսինքն լուրջ գիտական գործընթացներ են իրականացել եւ հիմա էլ շատ ցանկալի է որ հենց այնպես մենք այդ գործողություն
հայտարարությունները չանենք, որ մարդը հասկանա, որ ծառը տնկելը դա մեծ պատասխանատվություն է։ Ծառը եւ գիտես խորհրդային միության ժամանակ կար սենց մի շատ կարեւոր մի բան, ոչ թե ուրախանում են քանի ծառ են տնկել, այլ տարվա վերջի, երբ որ զեկուցում են քանիսն են կպել եւ աշխատում են որպես ծառ, այդ դա է գովազանքի արժանի, այլ ոչ թե որ մենք Երևանում տնկեցինք 1 միլիոն հատ ծառ եւ ինչ դարձավ այդ 1 միլիոնի հետ, ոչ մի բան։ Այսինքն վերջնական արդյունքն է կարևոր եւ մենք ունենք ստանդարտ 10%-ից ոչ ավել։ Իսկ օրենքով պաշտպանվում է, այսինքն շրջակա միջավայրը ինչ որ մի օրենք կա, որ պաշտպանում է, նույն Երևանի կանաչապատման հետ կապված ասեմ։ Միանշանակ իհարկե այդ օրենքները կան, բայց այդ օրենքները նենց ոնց որ պետք է նրանք չեն ուրեմն գործում եւ նույնիսկ տնտեսվարողների մակարդակով իրանք պարտավոր են իրանք շրջակայքում գտնվող բույսերի մասին հոգ տանեն, եթե դա օրինակ սրճարան է, սրճարանը պետք է իր տարածքում գտնվող կանաչ տկարների մասին հոգ տանի ծառերի մասին եւ հիմա մենք անդրադառնում ենք նորից այս հարցին, որ գույքագրման մեջ նաեւ դա կա, այսինքն այս տարածքը ում է պատկանում, մենք վերջացնում ենք այս գործընթացները, շուտով մենք պարզ կհասկանանք եւ մենք ստիպելու ենք տնտեսվարողներին եւ օրենսդրական փոփոխությունները անպայման արվելու եւ արվում են, որ տնտեսվարողները հասկանան արդյոք իրանք ձեռնտու է, որ իրանք այդ կանաչ տարածքը ունենան, թե որովհետեւ իրանք այսքան գումար պետքա ծախսեն եւ այսքան տուգանք պետքա վճարեն, եթե իրանք այդ գործընթացները չեն անում, ոչ մի Բելգիայում ոչ մեկի մտքով չի անցնի, որ ինքը այդ վիճակում պահի, ես այսօր հաղթանակ զբոսայգում եմ եղել շրջայցի էի եւ անմխիթար վիճակում տարածքներ կան, դու տեսնում ես ծառը շատ լավ թխկի արտակարգ, ուրեմն որպես բույս Երևանի կլիմայի համար, բայց առանձնացված ամայի տարածքում գտնված սրճարանի տերը 2 տարի է ի հայտ չի գալիս, բայց բույսերը կենդանի օրգանիզմ են եւ այն կորուստները, որոնք կան, դրանք անդարձելի են եւ դրա համար ես պատասխանատուին խնդրեցի, որ մի նայեք, դա մերն է, դա մերը չի, բոլոր ծառերն են մերը։ Հիմա ինչը մենք հասցնում ենք, եթե մենք ունենք արդեն մեր մոտ ջրային հարցը մի քիչ սկսել է լուծվել, դրեք այդ խողովակները ծառերի տակ, թող ծառերը ջրով հագենան, որովհետև այդ կորուստները լինելու են անդարձելի։ Մենք 50 տարի կառուցել ենք Երևանի կանաչապատումը, 30 տարի այն ոչնչացրել ենք եւ հիմա եկել ենք մի կետի, որ ուզում ենք պատասխանատվություն վերցնենք մեր վրա եւ բոլոր քաղաքացիներին ես ուղղակի հորդորում եմ, օգնեք ուղղակի եւ հասկացեք, որ ամեն մեկից ինչ որ մի բան կախված է։ Այսինքն նենց չի, որ դուք տեսնում եք, ես որ միշտ ունեմ իմ պայուսակի մեջ ուրեմն սիկատրը գործիքը, եթե ես փողոցով անցնում եմ, դա հիմա չի, դա արդեն 20 տարվա պրակտիկա է, ես եթե կանգառում սպասում եմ մեքենա, ես ճյուղերը ձևավորում եմ ծառի, որովհետև սա մեր քաղաքն է։ Եթե մենք չի, ապա ով։ Խորհուրդ չենք տալիս բոլորին սեկատորով քայլել իհարկե։ Խորհուրդ չենք տալիս բոլորին սեկատորով գրպաններում անգալ, բայց Արմեն ջան, ես պրոֆեսիոնալ առումով ես դա Այո, այս հասկացությունը կատակ է։ Բայց տեսնել, որ ծխախոտը անջատում է ծառի վրա եւ մոտենաս ուղակի անես դիտողություն, որ նա հասկանա, որ երկրորդ անգամ ինքը տես բան պետքա չանի, որտեվ իրանք անեն դիտողություն։ Ինքը կփնթփնթա, բայց երկրորդ անգամ արդեն չի անում։ Իհարկե ավելի լավ կլինի, որ պատժվի դրա համար։ Դա ցանկալի է, որ պատժվի։ Այո, Կրիստինա ջան, գերես ինչ ամփոփելով մեր ժամանակը սպառվեց, իհարկե շատ ափսոս, որովհետև շատ բան կար խոսելու, թեման շատ խորը թեմա է եւ գերես շատ ցավոտ թեմա է մեզ բոլորի համար։ Ես այսպես մի բան ասեմ, կիսվեմ քեզ հետ։ Գերես մենք փոքր ժամ դու ասում ես, որ դաստիարակել է, որ մարդիկ իմանան, հասկանան։ Այդ խնդիրը իմ կարծիքով շատ ավելի փոքր ժամանակից է գալիս։ Մենք սովորություն ունենք չգիտեմ ինչի առաջի բաները երեխային սովորացնելու ամոթ բառը եւ չի կարելի բառը իսկ շատ ավելի կարեւոր բաներ կան, որ պիտի երեխան սովորի, դրանք կսովորի ինքը, բայց շատ ավելի կարեւոր բաներ կան, որ պետք է երեխան սովորի, փոքր ժամանակից պիտի իմանա, նույն բնության հետ կապված, կենդանի հետ կապված հարաբերությունները, դրանք շատ ավելի կարեւոր են, քան այդ ամոթը եւ չի կարելի։ Արմեն ջան, շատ Ես գիտես ինչ շատ ուրախ եմ, որ առաջերտին իմանալով ինքս գիտեմ շատ լավ քո հոգատար լինելը եւ վերջապես լավ մասնագետ հոգատար սրտացավ ձեռքերի մեջ է լինելու, հույս ունենանք իհարկե ամեն ինչ, ինչպես ասացի 30 տարի ինչ է արվել եւ հիմա պետք է մենք այդ ամեն ինչը հետ վերենք եւ առաջ գնանք, բայց լիահույս ենք եւ վստահ եմ, որ ամեն ինչ մեզ մոտ լավ է լինելու, մի քիչ համբերել է պետք, ամեն մեկը իր գործը անի Եվ իսկապես օրինակները բերեցինք ծառերը, մի ծառը մտածում է ամբողջ անտառի համար։ Այսինքն մի ծառը մտածում է, իսկապես մտածում է ամբողջ անտառի համար։ Հիմա մենք էլ մերը պիտի անենք, այս ամեն ինչը վերականգնենք։ Քեզ շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ,
հնարավորության համար շփվելու եւ ձեզ պատմելու այս կանաչ աշխարհի։ Ես միշտ ասում եմ կանաչապատումը դա կանաչ առողջապահությունն է։ Իմ ընկերները ասում են դու կարաս ժամերով խոսած կանաչապատման մասին եւ ինձ միշտ ժամանակը չի հերիքում։ Ցանկացած հարթակում։ Ոչինչ։ Շնորհակալ եմ շատ եւ քեզ իսկապես համբերություն, մենք ինչով կարող ենք օգնենք մեր քաղաքին։ Մերսի Արմեն ջան։ Շնորհակալություն։